Խաչի համբուրելը հարգանքի եւ երկրպագության խորհրդանիշ ունի, այսինքն որ խոնարհվում ենք խաչի արծեւ, ընդունում ենք այն զորությունը, որ Աստված մեզ պարգևում է այդ խաչի միջոցով։ Դարձյալ խաչը ինքը ոչ միայն չարչարանքի խորհուրդն ունի, ոչ միայն նեղության խորհուրդն ունի, այլև մենք բազում դեպքերում առատարում ենք, որ այն հիմնականում հարության խորհուրդն ունի։ Եվ խոնարհվելով խաչի արջև մենք խաչալին ենք նաև խոնարհում, որովհետև մեզ համար, քրիստոնյաներիս համար խաչը դատարկ խաչ չէ։ Մեզ համար, որտեղ մենք տեսնում ենք խաչ, այնտեղ մենք տեսնում ենք նաև խաչյալ Քրիստոսին։ Բայց խաչյալ Քրիստոսին տեսնելով մենք ընկալում ենք Քրիստոսին իբրև հարուցյալ։ Եվ Քրիստոս, ինչպես մեր եկեցական հեղինակներից բացատրում, ինչպես ձեռքերը տարածեց խաչի վրա, դա նշանակում էր, որ ոչ միայն չարչարվեց մեզ համար, այլև իր ձեռքերը բացեց, որպեսզի իրեն հավատացողները ընդունի իր գիրկը եւ դրանով փրկության առաջնորդի։